Հայաստանի ազգային պատկերասրահը եւ Դոմ Մոսկվի Մոսկովյան մշակութագործարարական կենտրոնը Երևանում ներկայացնում են Պաբլո Պիկասո եւ Սալվադոր Դալի, երկու իսպանացի, երկու ըմբոստ հոգի, երկու տարբեր մտածողություն, երկու տարբեր հայացք աշխարհին ու մարդկության, երկու հանճար, մեկ հարթակում, Դալի եւ Պիկասո։ Մարտի 7-ից մինչև ապրիլի 26-ը Հայաստանի ազգային պատկերասրահում կցուցադրվեն 300 յուրօրինակ աշխատանքներ Ալեքսանդր Շադրինի հավաքածուից. Դալի և Պիկասո, երկու հանճար, մեկ հարթակում։